Սկսում ենք աշխատանքային օրը առաջին լրատվականի ուղիղ եթերում բարև ձեզ տաղավարում աշխատում է Վալոդիա Մուշաղյանը։ Ամփոփեմ վերջին զարգացումները, որից հետո այդ զարգացումների վերաբերյալ հերթական քննարկումները եւ հարցազրույցները կունենանք։ Հայաստանն ակնկալում է Եվրամիության աջակցությունը Ղարաբաղյան կարգավորման խաղաղ գործընթացին ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության մանդատի համաձայն։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն այդ մասին ասել է Բրյուսելում Հայաստան-Եվրամիության գործընկերության խորհրդի նիստին ընդառաջ պատասխանելով լրագրողների հարցերին։ Ըստ Միրզոյանի, Հայաստանի համար կարևոր է քննարկել իրավունքների և անվտանգության հարցերը Լեռնային Ղարաբաղում, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Կարևոր է շարունակել խաղաղության պայմանագրի շուրջ այս բանակցությունները ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության շրջանակներում և մանդատի համաձայն։ Միրզոյանը շեշտել է, որ մինչ այժմ Ադրբեջանի կողմից այս կետերի վերաբերյալ դրական արձագանք չի եղել։ Լրագրողները հարցրել են, թե ինչու մայիսի 16-ին և 17-ին չի կայացել Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման վերաբերյալ առաջին հանդիպումը։ Կան որոշ տեխնիկական մանրամասներ, որոնք կողմերը պետք է համաձայնեցնեն, ընդգծել է նախարարը։ Ի դեպ, նմանատիպ հանդիպումների առնչությամբ Ադրբեջանի նախագահն է իր դժգոհությունները հայտնել, թե հայկական կողմը երկու անգամ չեղարկել է նախապես համաձայնեցրած հանդիպումները։ Ըստ Իլհամ Ալիևի, Հայաստանի արտգործնախարարությունն էր առաջարկել առաջին հանդիպումն անցկացնել սահմանների հարցով։ Ադրբեջանը ընդունել է այդ առաջարկը, սակայն վերջին օրը, ապրիլի 29-ին, ըստ Իլհամ Ալիևի, Հայաստանը չեղարկել է արդեն համաձայնեցված հանդիպումը, նշել է նա։ Ադրբեջանի ղեկավարը հիասթափեցնող է համարել Հայաստանի կողմից մայիսի 7-ից 11-ը նոր հանդիպում անցկացնելու նախնական առաջարկի մերժումը, թե կոնկրետ որ հանդիպումների մասին է խոսքը, առայժմ հստակություն չկա։ Նշեմ նաև, որ Բրյուսելում երեկ կայացել է Հայաստան-Եվրամիության գործընկերության խորհրդի 4-րդ նիստը, որը նախագահել են Արարատ Միրզոյանը և Եվրոպական հանձնաժողովի փոխնախագահ Ժոզեփ Բորելը։ Եվրամիությունը դրական է գնահատել իրականացված բարեփոխումները, վերահաստատել է ընդհանուր հանձնառությունը մարդու իրավունքների, հիմնարար ազատությունների, օրենքի գերակայության և ժողովրդավարական սկզբունքներին։ Գործընկերության խորհուրդն ի գիտություն է ընդունել Եվրամիության հետ վիզային ռեժիմի ազատականացման շուրջ երկխոսություն սկսելու Հայաստանի պատրաստակամությունը, արձանագրել է վիզաների դյուրացման համաձայնագրի և ռեադմիսիայի համաձայնագրերի ընդհանուր առմամբ հաջող իրականացումը և խրախուսել Հայաստանին շարունակել այդ ուղղությամբ ջանքերը։ Ռուսաստանը հետևողականորեն կողմ է հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման հարցերով երկկողմ հանձնաժողովի ստեղծմանը և դրա հետագա սահմանագծմանը Ռուսաստանի խորհրդատվական աջակցությամբ։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, հավելելով, թե Հայաստանն ու Ադրբեջանն արդեն տեղեկացրել են, որ մոտ են ազգային պատվիրակությունների ձևավորման գործընթացի ավարտին։ Ռուսաստան իր փորձագիտական թիմն արդեն ձևավորել է, Զախարովան խոսել է Արցախում հայկական մշակութային ժառանգության պահպանման, հակամարտության կարգավորման այլ հարցերի շուրջ։ Да, здравствуйте, общественное телевидение Армении, Мария Горян. Если позволите, сегодня у меня 4 вопроса. Как вы оцениваете деятельность трехсторонней рабочей группы по разблокированию региональных экономических связей и коммуникаций под сопредседательством вице-премьеров Армении, России и Азербайджана? На каком этапе сейчас находятся процессы? Когда можно ожидать четких результатов в этом направлении? Мы высоко оцениваем деятельность трехсторонней рабочей группы. Подобные оценки были даны и министрами иностранных дел Азербайджана и Армении в ходе встречи с российским министром иностранных дел 12 мая на полях СМИД СНГ в Душанбе. Ставим задачу, и не ставим, а считаем задачу разблокирования всех транспортных и экономических связей в Южном Кавказе одной из ключевых в контексте нормализации армяно-азербайджанских отношений и шире гармонизации
в целом сотрудничество в регионе. Сопредседатели трехсторонней рабочей группы контактируют на регулярной основе в целях выработки решений, которые бы устроили все стороны, как вы знаете. На прошлой неделе российский сопредседатель, вице-премьер Алексей Аверчук посетил Ереван, где на переговорах с премьер-министром Республики Армения обсудил в том числе и проблематику разблокирования коммуникации в регионе. О конкретных результатах информируют СМИ, как вы знаете, это было сделано. Второй вопрос. Есть ли четкие договоренности между Арменией и Азербайджаном относительно возможной встречи комиссии по делимитации пограничной безопасности, на которой, как ожидается, Россия окажет консультативную поддержку? Мы последовательно выступаем за создание двусторонней комиссии по делимитации армяно-азербайджанской границы с ее последующей демаркацией при консультативном содействии России. Одновременно с началом ее работы, как, собственно говоря, это и было закреплено в трехстороннем заявлении лидеров по итогам Сочинского саммита 26 ноября 2021 года, необходимо предпринять шаги по повышению уровня стабильности и безопасности на границе двух стран. Данный вопрос обсуждался в ходе трехсторонней встречи министров иностранных дел в Душанбе, о которой я уже сказала. Партнеры проинформировали, что они близки к завершению процесса формирования национальных делегаций. Россия свою экспертную команду уже сформировала. И мы рассчитываем, что в ближайшее время удастся запустить практическую работу по делимитации армяно-азербайджанской границы. Также я хотел бы подчеркнуть, что Россия обладает уникальным экспертным потенциалом в области делимитации и урегулирования пограничных споров на постсоветском пространстве. Будем рады поделиться своим опытом и наработками с армянскими и азербайджанскими друзьями в рамках деятельности комиссии. Азербайджанская сторона продолжает нарушать режим прекращения огня на границе Армении и Азербайджана. 7 мая вооруженные силы Азербайджана открыли огонь из разнокалиберного стрелкового оружия в направлении Соцкого рудника, в результате чего один из сотрудников рудника получил огнестрельное ранение. Как вы прокомментируете шаги азербайджанской стороны против мирного населения? Мы убеждены, что для предотвращения любого рода пограничных инцидентов требуется скорейший запуск работы комиссии по делимитации армяно-азербайджанской границы. В ее рамках можно было бы сформировать механизмы и повышение доверия, включая, к примеру, создание контактных групп для обеспечения стабильной обстановки в приграничных районах и так далее. И последний вопрос. Недавно в социальных сетях были опубликованы свежие фотографии Свято-Воскресенского храма Гадрута, который сейчас находится под контролем азербайджанской стороны. На фотографиях видно, что был демонтирован крест и стерты надписи. Как вы оцениваете акт вандализма по отношению армянских культурных и религиозных памятников в Нагорном Карабахе? Вот по конкретно этому сюжету у меня нет информации, но мы не раз акцентировали, и это было сделано представителями России на различных уровнях, наши призывы к сторонам сохранять культурно-историческое наследие региона, в том числе с подключением профильных международных структур, включая ЮНЕСКО. Երկորդյա պաշտոնական այցով այսօր Հայաստան է ժամանում Լիտվայի նախագահ Գիտանաս Նաուսեդա, անտիկնոջ հետ նախագահականում կայանալու է Լիտվայի և Հայաստանի նախագահաների հանդիպում, առանձնազրույցը, որին կհաջորդի արդեն ընդլայնված կազմով հանդիպումը, պաշտոնական այցի շրջանակներում Լիտվայի նախագահը նաև հանդիպումներ կունենա Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, ազգային ժողովի խոսնակի հետ, ամենայն հայոց կաթողիկոսի հետ. Ի դեպ, նա երեկ եղել է Ադրբեջանում հանդիպել Իլհամ Ալիևի հետ. Ադրբեջանի նախագահ այդ հանդիպան ժամանակ հայտարարել էր, թե Ադրբեջանը ցանկանում է խաղաղության պայմանագիր կնքել Հայաստանի հետ և շրջել թշնամության էջը։ Ի դեպ, այս հայտարարություններին հակառակ Ադրբեջանի գործողությունները այլ բանի մասին են փաստում։ Մի ուշագրավ հանգամանք ևս երեք դիմադրության շարժման ներկայացուցիչները, դաշնակցական Իշխան Սաղաթելյանը իր ֆեյսբուքյան էջում հրապարակել էր մի նամակ ուղված Լիտվայի նախագահին, և այդ նամակում ցանկություն էր հայտնել հանդիպում ունենալ իրենց շարժման ներկայացուցիչների հետ։ Իհարկե, այդ հանգամանքը որոշ շրջանակներ սոցիալական ցանցերում բավական զավեշտալի համարեցին, որովհետև այցը պաշտոնական է, և ստեղության ինչ ունի ասելու ընդդիմության առաջնորդը կամ այս ուժերը Լիտվայի նախագահին։ Քանի որ խոսեցի դիմադրության շարժման մասին, ես նշեմ, որ այսօր առավոտից շարժման ներկայացուցիչները փոքրաթիվ խմբերով փորձել են կրկին փակել մարդկանց
Марекаки, Поснере, Айспайн Евас, Ворошаки Горцохуцун, Рида Канац Фумен, Востекана Канужере, Порцумен, Ертевек Каркаворел, Ев, Мегампай Манкара Дарнанг. Айспайн Техунецох Заргацум Неринте, Ворчана Парненен Пак, Ерте Воругуцянбе, Есминджайт Нашем Вордима Друциан Шажума, Ерек Ерекоен Франция, Игра Паракум, Кркин, Хара Вакиарел, Ворин Маснак Целе, Ерек Азар Йот Харюриц, Чорс Азар Март, Азгенжови Похоснак Дашнак Цакан Ишхан Сагателян, Димелеш Миацян Нангнери, Деспан, Лин Трейсин, Вора Хайтарал, Ерек Те Нангнере, Ханснаруе Окнел, Хайжоговертин, Каруцелу, Айнписи Апага, Вори Հիմքում ընդհանուր ժողովրդավարական արժեքներն են, ու այն ճանապարհը, որը հայ ժողովուրդը ընտրել է 2018 թվականին, նկատի ունենալով հեղափոխությունը և վերաստատել 2021 թվականի խորհրդանական ընտրությունների ժամանակ. Դաշնակցականներին դուր չի եկել դեսպանի այս հայտարարությունը. Դեսպանը ասել է, մենք հանձնարարում ենք օգնել հայ ժողովրդին կառուցելու այնպիսի ապագա, որի հիմքում ընդհանուր ժողովրդավարական արժեքներն են ու այն ճանապարհը, որ հայ ժողովուրդը ընտրեց 2018 թվականին և վերաստատեց 2021 թվականի ընտրություններին։ Սիրելի հայրենակիցներ, հարգարժան դեսպան, ես խորը ափսոսանք եմ հայտնում ձեր այսօրվա հայտարարության առնչությամբ։ 2018 թվականին հայ ժողովուրդը գնաց լավ կյանքի սուրտ խոստումների հետևից, ոչ թե Արցախի կորստի ու արյունալի պատերազմի։ Գնաց ավելի ժողովրդավար պետություն ստեղծելու հետևից, ոչ թե բռնապետություն հաստատելու և ժողովրդավարությունը բռնապարելու հետևից։ Իսկ ինչ վերաբերվում է 2021 թվականի ընտրություններին, չնայած այդ խայտառակ ընտրություններին, այդ ընտրություններին հիշեցնում եմ քեզ, հարգելի դեսպան, հայ ժողովուրդը Նիկոլին Արցախը զիջելու և առհասարակ երկիրը նոր զիջումների տանելու մանդատ չի տվել։ Իդեպ հայտարակ ընտրությունների մասին է խոսում մի ուժի ներկայացուցիչ, որը առանց վարանելու ընդունեց այդ ընտրությունների արդյունքները և վերցրեց մանդատները։ Ես նշեմ, որ երեկվա հանրավակին ելույթով է հանդես եկել նաև պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանը, նաևս աչքի ընկել ագրեսիվ պարապաշարով և բռնության կոչերը հնչեցրել։ Այսօր դեպքեր են տեղի ունենում, որ խելացի նորմալ համարձակ իշխանությունները այդպես չէին վարվի, այդպես կվարվեին միայն ու միայն վախկոտ իշխանությունները։ Չեմ կարող չանդրադառնալ մի դեպքի, որ այսօր տեղի է ունեցել Արցախի համար պատերազմում մասնակից մարտական խաչի ասպետ գնդապետը կանգնած մայթի վրա, ոստիկանություն ասում է սրան էլ բռնեք, գնդապետը ասում է ինչպես ես խոսում իմ հետ, ես բանակի գնդապետ եմ, ինչ է ասում մայորը ոստիկանական զորքերի։ Իսկ ես հազար անգամ ներողություն եմ խնդրում, որովհետև իրենց վախկոտ ղեկավարի խոսքն է դա, խոսույթն է դա, ասում է իսկ ես էլ գնդապետ շինող եմ, այնուհետև լսեք տեսեք ինչ է կատարում, այնուհետև քցում են քացուտակ կոշիկներով ոտքերով հարվածում գլխին, կողքից մեկը ասում է ինչ եք անում դուք, չէ որ դա մարտական խաչի ասպետ է, մայորը ոստիկանական զորքերի, ասում է հետևյալը, թու քո մարտական խաչի վրա և թու քո վրա թքում են մարտական գործողությունների մասնակից գնդապետի վրա։ Ուզում եմ ասել հետևյալը, հարգելի հայրենակիցներ, նման մարդիկ մարտական գործողությունների դաշտի ճողոպրած մարդիկ են, նման մարդիկ չի կարող պատահի, որ մարտական գործողությունների ժամանակ մասնակցեն, և իմ ընկերներից մեկը մարտական գործողությունների
համապատասխան փուլում, ինձ ասաց հետևյալը, նայեք տեսեք, ոնց են ճողոպրում, և կտեսնեք, թե վաղը մայրաքաղաքում ինչ օրի են մեզ կցելու։ Սա մեկ, երկրորդը, ոստիկանության մայորը, չնայած շատ դժվար է մայոր անվանել այդպիսի անձնավորությանը, ումից ինչ օրինակ պետք է վերցնի, իր վախկոտ ղեկավարից, որը որ մուրճը ճոճում օդում, իր վախկոտ ղեկավարից, որը որ ասում է պարկեցրեք մարդկանց գետնի վրա, իր վախկոտ ղեկավարից, որը որ իր աթոռը պահում է և նույնպես ասում է ժողովուրդ, ես թքած ունեմ սահմանի վրա և թքած ունեմ բանակի վրա, ուրեմն ուզում եմ ժողովրդի անունից, ձեր բոլորի անունից, որովհետև ժողովրդական գնահատականին պետք է արժանա այս դեպքը, ասել հետևյալը, լսի մայոր, դու ժողովրդի առաջ պատասխան ես տալու, մենք քո դեմքը գիտենք, քո ղեկավարի ճոճած մուրճը քո գլխին է ջարդվելու։ Եվ ես իմ մարտական ընկերների անունից ասում եմ, ոտդ քամակից պոկելու ենք, ժամանակը գալու է դրա։ Ես նշեմ, որ երեկվա հանավակից հետո երթի մասնակիցներից մի քանիսը, այդ թվում Իշխան Սաղաթելյանը, Արթուր Վանեցյանը, Հայկ Մամիջանյանը հանդիպում են ունեցել ոստիկանապետ Վահե Ղազարյանի հետ։ Սաղաթելյանի Ղազարյանն ասել է, թե այս պահին կասեցված է ոստիկանական մեկ ծառայողի գործունեությունը, իսկ 37-ի նկատմամբ նշանակվել է ծառայողական քննություն, հարուցվել են մեկ տասնյակից ավելի քրեական գործեր, նաև խոստացել են տուգանային հրապարակներից ազատել ցուցարարների մեքենաները։ Այսօր արձանագրել էինք, որ երեկ և այսօր ոստիկանությունը հստակ կիրառել են անհամաչափ ուժ և բռնություններ մեր քաղաքացիների, այդ թվում նաև ազգային ժողովի պատգամավորների նկատմամբ։ Մենք այս հարտակից հնչեցրեցինք հստակ մեր պահանջները, գնացինք ոստիկանության շենքի առջև, պահանջելով հանդիպում, և այդ հանդիպումից էր կախված մեր հետագա քայլերը և գործողությունները։ Մեր պահանջը հստակ է, բոլոր այն ոստիկանները, ովքեր քաղաքացիների նկատմամբ գործել էին ապօրինություններ, պետք է ենթարկվեն պատասխանատվությամբ։ Ու նաև պետք է կասեցվի իրենց գործունեությունը։ Ոստիկանության ղեկավարությունը մեզ պատասխանեց, որ 37 հոգու նկատմամբ նշանակվել է ծառայողական քննություն։ Մեկ հոգու գործունեություն ոստիկանության աշխատանքի արդեն կասեցվել է։ Մեկ տասնյակից ավել կան քերական գործեր տարբեր դրվակներով։ Մենք պահանջել ենք, որպիսի ոստիկանությունը շատ հստակ և կոնկրետ բացատրություններով վաղը մյուս օրը հանդես գա բոլոր այս դեպքերի մանրամասություններով և ժողովրդին կոնկրետ հաշվետվություն տա։ Հայաստանի մարդիրամունքների պաշպան Քրիստինե Գրիգորյանը հայտարարությամբ է հանդես եկել, նշել, որ շարակ արձագանքման խմբերը երեկ օրվա ընթացքում եղել են Երևանի ոստիկանության, նաև Մասիս և Վաղաշապատ քաղաքների բաժիններում։ Օմբուդսմենը նշել է, թե ոստիկանները ուժ են կիրառել պատգամավոր Արծվիկ Մինասյանի նկատմամբ, բաժիններից մեկում էլ ծեծել են երկու անչափահասների։ Օմբուդսմենը նաև դատապարտել է բերման ենթարկվածների նկատմամբ կիրառվող բռնությունները։ Քրիստինե Գրիգորյանը փաստել է նաև ցուցարարների կողմից ոստիկանության ծառայողներին վիրավորելու, սպառնալու և սադրիչ այլ դեպքեր։ Խնդրի առաջությամբ իրազեկ քաղաքացիների միավորման ծրագրերի տնօրեն Դանիել Ուանիսյանն էլ ոստիկանապետից պահանջում է վարչական պատասխանատվության ենթարկել պատգամավոր Աննա Մկրտչյանին։ Ըստ Ուանիսյանի, պատգամավորը վերջին օրերին ակնհայտորեն բազմակի անգամներ խոչընդոտել է ոստիկանների օրինական գործունեության իրականացմանը և չի կատարել ոստիկանների օրինական պահանջը։
Քնչական կոմիտեն 3 որոշում է կայացրել փոխել Գարիկ Գալեյանի 44-օրյա պատերազմում զոհված Մխիթար Գալեյանի հոր խափանման միջոցը։ Կալանքի փոխարեն տրվել է ստորագրությունը չհեռանալու մասին խափանման միջոցը։ Քնչական կոմիտեի փոխանցմամբ Զորամաս Ապորինի մուտք գործելու հրամանատարի տեղակալի նկատմամբ բռնություն գործադրելու ծանր վիրավորանք հասցնելու համար մեղադրվող Գալեյանի կինը հղի է, իսկ մեղադրյալ առողջական խնդիրներ ունի։ Փոխարենը ձերբակալվել է Գալեյանի եղբայրը Արթուր Գալեյանը, որին 3 դրվագով մեղադրանք է առաջադրվել, միջնորդել են կալանավորել նրան։ Նշենք, որ Գարիկ Գալեյանը շաբաթներ առաջ ազատության հրապարակում սպառնացել էր աբեկչություն անել, եթե իրենց որդիների մահվան հանգամանքները չպարզվեն և Նիկոլ Փաշինյանը չպատժվի։ Ակնհայտ երկրի ղեկավարը, չեմ էլ ուզում ասեմ, Վիժվասկի ծնունդ Նիկոլը, անբարոյականի զավակը իր ընտանիքով ու իր կամանդը, իրան աջակցողները պետք է պատժվեն, թե չէ տերոր է լինելու։ Մենք ծնողներս արդեն ամեն օր մտածում ենք տերորի մասին ու չգիտենք էդի որ դպրոցն ենք մտնելու, ես ազգին եմ ասում, չգիտեմ որ դպրոցն եմ մտնելու, որ մանկապարտեզը, որ բուը, որ կառավարության շենքը։ Դատարանը 2 ամսով կալանավորել է պրոդյուսեր Արմեն Գրիգորյանին, ըստ ԱԾ հաղորդագրության Գրիգորյանը ձերբակալվել էր համացանցում և զանգվածային լրատվության միջոցներում Շիրակի և Արարատյան դաշտավայրերի բնակչության ազգային արժանապատվությունը հրապարակայնորեն նվաստացնելու և մտածածին գաղափարներով նրանց էթնիկ ծագումնաբանությունը կասկածի տակ դնելու համար։ Իսկ գլխավոր շտաբի նախկին պետ Յուրի Խաչատուրովի որդուն Իգոր Խաչատուրովին կալանավորելու հարցը դատարանը քննելու է այսօր։ Բողոքի ակցիայի ժամանակ հանցակցի հետ ոստիկանին հարվածելու և գիտակցությունից զրկելու մեջ մեղադրվող Խաչատուրովին կալանավորելու միջնորդությունը քննելու է դատավոր Դավիթ Արղամանյանը։ Իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը կուսակցությունը 3 վարչության նիստ է գումարել, որում կուսակցության հերթական համագումարն անցկացնելու այս տարվա սեպտեմբերի 18-ին, այս մասին որոշում է կայացվել։ Քաղ պայմանագրի վարչության անդամի թեկնածուների առաջադրման ժամկետը սահմանվել մայիսի 19-ից 31-ը։ Նշեմ, որ ազգային ժողովն այսօր արտահերթ նիստ է գումարելու կառավարության առաջարկով և նախաձեռնության պորակարգում ընդգրկված հարցերի թվում են նաև Ապորինի ծագում ունեցող գույքի բռնագազման մասին օրենքում փոփոխությունների նախագիծը։ Եվ հայաստանյան բանկերում փոխանակման կետերում ԱՄՆ 1 դոլարը գնում են միջինը 454 դրամով, վաճառում 464 դրամով, 1 եվրոյի արկը 474 դրամ է, վաճառքը 494 դրամ։ Ռուսական 1 ռուբլին գնում են 6.57, վաճառում 7.48 դրամով։ Մինչ միջազգային լուրերին անդրադառնալը մի կարևոր տեղեկություն եմ ուզում հայտնել, Եվրոպական միությունը ամենքերպ կաջակցի Հայաստանին ու Ադրբեջանին համաձայնության պայմանագրի հաստատման դեպքում այն կյանքի կոչելու համար, այս մասին հայտարարել է Եվրամիության դիվանագիտության ծառայության ղեկավար Ժոզեփ Բորելը, պատասխանելով հարցին, թե անվտանգության ինչ երաշխիքներ կարող է տրամադրել Եվրամիությունը Լեռնային Ղարաբաղի բնակիչներին և Հայաստանի ու Ադրբեջանի միջև պայմանավորվածությունների ձեռքբերման դեպքում։ Մեջբերում եմ Բորելի խոսքից հատված, մենք իսկապես ուրախ կլինենք, եթե այդ համաձայնությունը ձեռքբերվի, և մենք համագործակցում ենք երկու կողմերի հետ, որպեսզի նրանք իսկապես ձգտեն այդ համաձայնագրի հաստատմանը։ Մենք դեռ հեռու ենք դրանից, սակայն եթե դա տեղի ունենա, ապա Եվրոպական միությունը կտրամադրի հնարավոր ցանկացած օգնություն, որպեսզի աջակցի այդ համաձայնության կյանքի կոչմանը, ասել է Բորելը։ Ամփոփենք միջազգային լուրերը։ Վաշինգտոնում կայացել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի և Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի հանդիպումը, իթիվս այլ հարցերի կողմերը քննարկել են ՆԱՏՕ-ին, Ֆինլանդիայի և Շվեդիայի անդամակցության, Թուրքիայի կողմից անդամակցությունն արգելափակելու հարցը, Չավուշօղլուն հայտարարել է, թե անվտանգության առումով մտահոգություններ ունի Թուրքիան։ Նա նաև նշել է, որ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հետ բանակցությունների ընթացքում քննարկել են Թուրքիայի և Միացյալ Նահանգների հարաբերությունները Ուկրաինայի պատերազմում, իրավիճակը Հարավային Կովկասում, ինչպես նաև Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Թուրք նախարարը լրագրողներին ասել է Բլինքենի, այս մասին ասել է Բլինքենի հետ բանակցություններից հետո։ Իսկ նշեմ, որ պետքարտուղարության հաղորդագրության մեջ նշվում է, որ կողմերը պայմանավորվել էին ակտիվացնել խորհրդակցությունը մի շարք տարածաշրջանային հարցերի ուղղությամբ։
Թուրքիայում անցկացված հերթական սոցիոլոգիական հարցումների տվյալներով բնակչության մոտ 52%-ը համոզված է, որ ընդդիմության թեկնածուն առավելության կհասնի ներկայիս նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի նկատմամբ. Գլխավոր ընդդիմադիր ուժ համարվող ժողովրդի հանրապետական կուսակցության առաջնորդ Քեմալ Քլեչդարոգլուն ընդդիմության միասնական թեկնածուի գլխավոր հավակնորդներից է։ Ըստ հարցման տվյալների, ընտրությունների երկրորդ փուլ անցնելու պարագայում Քլեչդարոգլուն 8.4% առավելությամբ կգերազանցի Էրդողանին։ Եվրամիությունը հակառուսական պատժամիջոցների 6-րդ փաթեթն Եվրամիության հակառուսական պատժամիջոցների 6-րդ փաթեթը արգելափակվել է։ Այս մասին հայտարարել է տնտեսական հարցերով Եվրահանձնակատար Պաոլո Ջենիտիլոն, հույսայտնելով, որ առաջիկայում հնարավոր կլինի համաձայնության հասնել։ Իսկ ես նշեմ, որ պատճառը նավթի ըմբարգոյի հարցում կառույցի անդամ երկրների միջև տարաձայնություններն են։ Միացյալ Նահանգները դիտարկում է ռուսական պարտքի վճարումն արգելափակելու հնարավորությունը, այդ որոշումը կարող է Մոսկվային դեֆոլտի շեմին հասցնել։ Մինչ այժմ Ռուսաստանը կարողացել է վճարումներ կատարել միջազգային պարտատոմսերով, չնայած արևմտյան պատժամիջոցներին։ Երկիրն ունի $40 միլիարդ աջակցության միջազգային պարտատոմսեր։ Մայիսի կեսերին Ռուսաստան արևմտյան երկրների և նրանց դաշնակիցների պատժամիջոցների ցուցակներում ընդգրկված մեղադրյալների թվով 1.8 անգամ առաջ անցել Իրանից։ Աշխարհի բոլոր պատժամիջոցների ցուցակներում ռուսաստանցիների մասնաբաժինը հասել է 17%-ի։ Մնացեք մեր եթերում, վարկյաններ անց կանադառնամ ռուս-ուկրաինական ճակատին, ռազմաճակատում իրադարձությանը և դրա շուրջ զարգացումներին։ Ուկրաինան դարձել է Միացյալ Նահանգներից ամենախոշոր ռազմական օգնություն ստացող երկիրն աշխարհում, այդ ցուցանիշով գերազանցելով և Իսրայելին, և Եգիպտոսին։ The Washington Post-ի տվյալներով Նահանգները 2014-ից մինչև 2021 թվականը Կիևին ուղարկել է շուրջ $27 միլիարդ ռազմական օգնություն։ Ընդ որում Ռուսաստանի կողմից պատերազմ սկսելուց ի վեր այդ օգնության ծավալը կազմել է $3.8 միլիարդ։ Վլադիմիր Զելենսկին առաջարկում է երկրում մայիսի 24-ին ավարտվող ռազմական դրությունը երկարաձգել ևս 90 օրով։ Այս մասին նշվում է Զելենսկի կողմից Գիրագույն Ռադա ներկայացված օրենքի նախագծում։ Մեկ այլ օրինագծով առաջարկվում է մայիսի 25-ից Ուկրաինայում 90 օրով երկարաձգել ընդհանուր մոբիլիզացիան։ Վլադիմիր Զելենսկին դիմել է երկրի քաղաքացիներին, հավաստիացրել, որ վերադարձնելու են Ռուսաստանի կողմից ժամանակավորապես գրաված բոլոր քաղաքներն ու բնակավայրերը։ Скільки часу це триватиме? Відповідь на це запитання може дати лише реальна ситуація на полі бою. Намагаємось якнайшвидше, це точно. Ми зобов'язані прогнати окупантів і гарантувати Україні реальну безпеку. Саме тому підписав укази про продовження правового режиму воєнного стану і строку загальної мобілізації. Сподіваюся, що Верховна Рада України найближчим часом підтримає це рішення.
У нашої армії і всіх, хто захищає державу, мають бути усі юридичні інструменти, щоб діяти спокійно. Херсон, Мелітополь, Бердянськ, Енергодар, Маріуполь і всі, всі наші міста і громади, які перебувають під окупацією, під тимчасовою окупацією, мають знати, що Україна повернеться. Про те, що наша держава нікого не кидає і повертає те, що належить Україні. Ռուսական ներխուժումից հետո Ուկրաինայում 3752 խաղաղ բնակիչ է զոհվել, 4062-ը վիրավորվել։ Նրանցից 250-ը երեխաներ են, այս մասին ասվում է ՄԱԿ-ի հայտարարության մեջ։ Նշվում է, որ զոհերի իրական թիվը շատ ավելին է, սակայն այն վայրերից, որտեղ ինտենսիվ մարտեր են ընթանում, տեղեկությունները ուշ են ստացվում, իսկ ստացված տեղեկությունների շատերը հաստատման կարիք ունեն։ Նշեմ, որ պատերազմի սկզբից ի վեր Ուկրաինայում սպանվել է ռուսական զինուժի 28700 զինվորական։ Ուկրաինայի գլխավոր շտաբի տեղեկություններով ևս 1000-ը գերեվարված են։ Ուկրաինացիները ոչնչացրել են 203 ինքնաթիռ, 167 ուղաթիռ, 1267 տանկ, 3077 զրահամեքենա, հրետանային 594 համակարգ, հակաօդային պաշտպանության 92 միջոց և այլ զինտեխնիկա։ Եվս մեկ միջազգային լուր Իսրայելի պաշտպանության նախարար Բենի Հանցի հանձնարարականով նախարարությունը 2000 սաղավարտ և 500 զրահաբաճկոն է ուղարկել Ուկրաինայի արտակարգ իրավիճակների ծառայությանը և քաղաքացիական կազմակերպությունների։ Այսքանը նաև միջազգային լուրերի մասին։